Պարոն Աճեմյան, երեք մի շարք ազատամարտիկներ կոչով հանդես եկան, այդ թվում նաև դուք, որ թույլ չտաքա Եռաբլուր ոտք դնի դավաճանը։ Այսօր արդեն իշխանությունը շարժվում է դեպի Եռաբլուր։ Ինչ եք կարծում, կրակելու են Եռաբլուրի վրա։ Եռաբլուրի վրա գալատ կան են գրակել, բայց սատրանքները արդեն մի քանի ժամ է այստեղ եմ գանուխ եմ եկել, սատրանքները տեսնում ենք եւ դավաճանից հայրենիքի հող ձախողից ամեն ինչ էլ սպասելի է։ Մենք իրեն լավ կճանաչենք, իրամութի լովչիկ օյունները, խաղերը լավ գիտենք։ Ներքաշելու եմ ես երևի մի գեղդոտ բանի մեջ վտանգավոր։ Երկրորդ մարտի 1-ի վտանգ եք տեսնում։ Ինչպես։ Երկրորդ մարտի 1-ի վտանգ եք տեսնում։ Գավա ոչ այդ մասշտաբի, բայց ամեն ինչ սպասելի։ Պարոն Աճեմյան, մեր հայրենիքը որտեղից է սկսվում։ Այսօր ուղերձում Նիկոլ Փաշինյանն ասաց, որ միջազգայինորեն չճանաչված տարածքներն են ընդամենը հետ վերադարձվում եւ որպեսզի Հայաստանը ավելի անվտանգ լինի։ Գիտեք ինչ, այս մարդը Հայաստանը գործանման ադամ, այս մարդը, ես չգիտեմ, թերևի ասլեցության դակ է, թե 5 միլիարդ, թե 6 միլիարդ, 7 միլիարդ անելու ասլեցության դակ է, 5 միլիարդ եթե վերցրել է, գարա 7 միլիարդի բազար էլ անե, դա շարնագում է, իմ հայրենիքը պզզգտեց, նա կորտ չունի մեր ժողովուրդի հետ, ինք պետք է հերանա, եթե չի հերանա, իրան զորով պիտի այս ժողովուրդը հերացնե, ինք այստեղ բարոյական ոչ մի իրավունք չունի Եռաբլուր ոտ փոխելու, եթե դեր ինք իրան վարչապետ ասկում, այս ժողովուրդը իրան որպես վարչապետ չի ասկում արդեն, չի ասկանում, շատ ա գերել խոզի գաշի, խոզի գաշի ուտելուց խոզի գաշի նման ա դարել, չի կարելի, ինչի ա այսօր գալիս այսպես իրական գրվող ազատամարտիկների նրվերի հետ խաղա, 29 տարի ես այստեղ Եռաբլուր եկել եմ, առաջի մի օրվանից որ հիմնվել է, դիրություն են գարել, մաքրել ենք, ներգել ենք, ձարեր ենք ցանել, ձաղիկներ ենք ցանել, հոգացել ենք, լացել ենք, խունգ ենք վարել, հիմա պիտի գա իմ այդ ընկերներիս հին առաջին արցախյան պատերազմի ազատամարտիկի խլած արժանապատվությունը, բադիվը, հաղթանակը ձաղիկտն է։ Պարոն Աճեմյան, ասում եք հավության նոխազ, ինձ մի սարքեք, ես չեմ միայն մեղավորը։ Ինք չէ մեղավորը, բա ով է մեղավորը, բա ով է մեղավորը, դու երկրի դերն ես, գլուխն ես, երկրի դերը գլուխն ես, վարչապետն ես, ոնց կլինի դու մեղավոր չես, ամեն ինչին մեղավորն էլ դու ես, ու ամեն ինչին էլ պատասխան պիտի դաս, ուշ կամ գանուխ, քեզ գանգնացնելու են դատարանի առաջ, այդ ինչ որ դու փորձում էիր, սուդից, խաղեր, օյուններ, Ռոբերտ Քոչարյանը Սերժ Սարգսյան գլխի սարքել, դրան հազար անգամ ավելի ուժեղ քո գլխին պիտի բայթի։ Զորով հեռացնելու տարբերակը չի ստացվում, արդեն 40 օր է պահանջը կա հրաժարականի, հրաժարական չկա։ Ուրեմն այսպես մենք կգործնենք մեր երկիրը, մինչև մեր ժողովուրդը 100 հազարով չիջնի փողոց, 200 հազարով չիջնի փողոց, չի լնելու, գան ուրիշ սևեր էլ գան, առանց ժողովուրդի չտելու, գտենանք 3-7 օրը, ես սպասում եմ անհամբեր 3-7 օրվա, ու այսօր այստեղ ինչ որ ինքը անի 3-7 օրը, դրա պատասխանը շատ ավելի ուշքին կլինի իր համար, այսօր կարող ա մենք այստեղ քիչ ենք, բայց 3-7 օրը պատասխանը կստանա, եթե ովևէ մեկ սատրանք անի, չի մտածում, հերու մտածող չէ, հերու մտածող լինի, դավաճանուտ չէր լինի, ձախված չէր լինի, հողադու չէր լինի, ասի ինչ բադոշի հետ գործ ունենք, ես չեմ հասկանում, բադոշ էլ չէ, գործակալ, ձախված, մութի լովջիկ, ամբողջ կյանքը ոչնչություն, ինք այդքան մեղավոր չէ, ինչքան այն մասսան, որ սրան բերեց մեր գլխին պատատեց, ուր էր այդ մասսան, ուր ա, գալիս է երթով Եռաբլուր, երթով գալիս է, տեսել ենք այդ երթը, գիտենք ոնց է հավաքել այդ երթը, շատ լավ գիտենք, ամբողջ ժողովուրդը գիտի, ու պատկերացրու որ ընդրություններ լինի, ընդրություններ լինի,
Bardatırvaz masayına kıvargel dalu. Eli çi ansli, inşkan el bardatri. İnke verçasaze karakagan tiyage. Paroyagan utyunit zırgıvaz. Megavor, hansavor. Ուրիշ ինչ ասենք, կֆրդում ենք չի հասկանում, գարձը խոսում ենք չի հասկանում, քաղցը խոսում ենք չի հասկանում, ես չգիտեմ, սրան վերջը ինչ պետք է անեմ, բայց այս մեջ շարունակել չի կարելի, իսկ եթե իրեն տվում են, որ գարա մատների վրա այս ազգին ժողովրդին խաղացնեն, շատ մեծ սխալ է անում, շուտով ինքը կտրնի, իր իշխանությունը վերջացած է. Որիշ ոչ մեկ բան։ Շնորհակալ եմ։